Դիվանագիտական հավաքները Արցախից սկսելը բարի ավանդույթ է դառնում։ Արտաքին քաղաքական ոլորտում երկու հայկական հանրապետությունների փոխգործակցության խորացման տեսանկյունից բացի արցախցիների տրամադրությունները տեղում զգալու առումով է Էդվարդ Նալբանդյանը կարևորում դա։ Երբ որ կազմակերպում ենք դեսպանահավաքներ, ապա այցելում ենք նաև Արցախ, եւ շատ խորհրդանշական էր, որ այս անգամ մենք սկսեցինք դեսպանահավաքը հենց Արցախ այցելությամբ, եւ ես նաև մեր հանդիպման ժամանակ ասացի, միգուցե սա իսկապես մեզ հնարավորություն կտա ավելի հաջող անցկացնել մեր դեսպանահավաքը, որովհետև այն, ինչ որ մենք լսեցինք Արցախի նախագահի կողմից, շատ ոգևորիչ է, շատ բովանդակալից, շատ հագեցած հանդիպում էր, որովհետև շատ կարևոր է մեր դեսպաններին, դիվանագետներին գալ Արցախ և լսել առաջի ձեռքից, անձամբ պարոն Սահակյանից, այն խնդիրների մասին, այն հարցադրումների մասին, որոնք ուզում են մեր Արցախի քույրերին եւ եղբայրներին։ Երկու հայկական հանրապետությունների արտաքին քաղաքականության ուղեգիծը Արցախի միջազգային ճանաչումն է։ Գործադրվող ջանքերը հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելուն է ուղված։ Այն գործընթացը բանակցային, որ ընթանում է երանախագահների հետ միասին, հենց ուղված է նրան, որ կարգավորում լինի բացառապես խաղաղ ճանապարհով եւ ուղված լինի հենց Արցախի ինքնորոշման ոչ միայն ճանաչման իրավունքի, այլ նաեւ իրականացման եւ նաեւ Արցախի ճանաչման հետո։ Ադրբեջանցիների վերջին ակտիվացումը սահմանին Հայաստանի արտգործնախարարը պայմանավորում է դիվանագիտական դաշտում նրա ձախողումներով։ Ադրբեջանի ղեկավարությունը իրեն փակու մեջ է դրել, որովհետև այն, ինչ որ ասում են միջազգային հանրության կողմից եւ մանդատ ունեցող երանախագահները, դուք էլ լավ գիտեք ինչ են իրենք ասում եւ ինչ է ասում Ադրբեջանը։ Դա տարբեր բաներ են, իրար հակասող բաներ են։ Այսինքն, եւ այդ փակուղու մեջ մտնելով իրենց փորձում են նաեւ ուժի օգտագործման ուժ կիրառելով իրենց թվում է, որ դրանով ինչ որ միգուցե ավելի հաջողություն կունենան, բայց մեր զինվորները Արցախի զինվորները հատկապես, այսինքն ամեն ինչ արում են, որ ցույց տան, ոչ ապարդյուն են այդպիսի մտադրությունները եւ այդպիսի մեծ իլյուզիաները թող իրենց պահեն։ Չնայած գործադրվող ջանքերին, Հայաստանի արտաքին գերատեսչության հասցեին հաճախակի է քննադատություն հնչում։ Էդվարդ Նալբանդյանը դա որպես ավելի լավ աշխատելու ազդակ է համարում ու թվարկում է ունեցած հաջողությունները։ Ես լավ եմ վերաբերվում, որովհետև քննադատությունը դա լավ բան է։ Եթե հատկապես կառուցողական քննադատություն է, դա պետք է նաև շատ ուշադրությամբ հետևել, շատ լրջորեն վերաբերվել այդ ամեն ինչին, որպեսզի էլ ավելի լավ անել, ինչ որ մենք անում ենք, բայց կարծում եմ մեր դիվանագիտության ջանքերը ապացուցել են, որ նաև կան արդյունքներ։ Երանախագահող երկրները 5 հայտարարություն են արել, եւ դա երկրներ չէ, դա այդ երկրների նախագաներն են արել, եւ այդ առաջարկների, այդ սկզբունքների, այդ միջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների եւ այն դրույթների վրա, որոնք առաջարկել են Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի նախագահները, մենք ասում ենք, այո, մենք պատրաստ ենք դրա հիման վրա շարունակել բանակցությունները գնալ կարգավորման։ Ադրբեջանը մինչ այսօր ձևացնում է, որ այդպիսի հայտարարությունը ընդհանրապես գոյություն չունի։ Մենք հասել ենք նրանք, որ այդպիսի 5 հայտարարություն է արվել, եւ 5 հայտարարությունը Ադրբեջանը է անտեսում, ոչ թե մենք։ Ուրեմն կան արդյունքներ, իհարկե կարող են լինել շատ ավելի։ Դրա համար էլ ասում եմ, եթե քննադատություն կա, դա իհարկե բնական է եւ նորմալ է, եւ մենք էլ պետք է շատ ուշադրությամբ հետևենք։ Բաքու Սահակյանը Արցախի Հանրապետության անկախության ճանաչման գործընթացում ունեցած նշանակալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության համակարգի մի խումբ դիվանագետների պարգևատրել է Լեռնային Ղարաբաղի պետական պարգևներով։ Մարինե Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր։